Ruben Merabian, Merkusakchan Kahorti, Kusakchan Pochnahaga, Igen Mosisian, Kahorti Antam, Artashes Halatian, Kahorti Antam, Merartakin, Arabetuneri Kartuara, Arnold Pleyan, Yev, Mer Kahorti Antam, Nona Hambartsumian, Besnaev, Mer Kusakchan, Ashatankneri Hamakarkora, Nana Amirian, Italberutun, Merier Grum, Varchapeti, Yevazgain Jovi, Yerpemni, Nahagahi, Yerpemni, Pashton Zbavetrats, Anznavorutian, Menkartumen Kurka, Kamsan Hamar, Helk, Petke, Pan Safaran, Yevgra Hamar, Kartumen Vor, Hayastani, Archev Taratsats, Marta Arabernere, Vorongunen, Nerkin, Yevartakin, Kahakan, Bnuit, Yev, Drank, Tavasarapes, Yerevis Parnalikneren, Եվ արտաքին եւ ներքին իմաստներով եւ դրանք դիմագրավելու համար կարծում եմ մեզ շափազանց մեծ հմտություններ քաղաքական իմաստություն գիտելիքներ ունեցող քաղաքական միջավայրի քաղաքական դերակատարների կարիք կա եւ դրա համար անհրաժեշտ է որպեսզի քաղաքական ուժերով կեր հայտը ներկայացնում ակտիվ դերակատարության նրա մասնակիցները սուբյեկտները ուրեմն առավելապես համապատասխան գիտելիքներ ունենան եւ բնականաբար զինված լինեն այդ գիտելիքներով արժանիորեն դիմագրավելու համար այն սպառնալիքներին, այն մարտահրավերներին, որոնք այսօր ունենք եւ դրանք վաղը չեն վերանալու։ Մենք ծանրագույն եւ պատմական ժամանակներ ենք ապրում։ Ամեն օր ստացվող տարածաշրջանի թեժությունը ավելի կրկնապատկող, երապատկող իրողություններ են եւ շատ դեպքերում քաղաքական ուժերը չեն կարողանում համարժեք արձագանքել մի պարզ պատճառով, որտեւ համապատասխան կարողություններ չկան, գիտելիքներ չկան, հմտություններ չկան եւ ամոթ չէ նաեւ համագործակցության այսպիսի ձևաչափերով լրացնել այն բացը, որը օբյեկտիվորեն կա եւ մենք էլ մեր կարողությունները ուզում ենք լրացնել հենց այս միջոցով եւ այս ճանապարհով։ Առասարակ փորձագիտական հանրույթը 5-րդ իշխանություն լինելու բոլոր իրավունքներն ունի եւ աշխարհում հենց այդպիսի նաեւ կարծիք կա, որ այդ հանրույթը կարողանում է ազդել նաև քաղաքական որոշումներ կայացնողների վրա, եթե դրա անհրաժեշտությունը իսկապես գիտակցվում է նաև իշխանության կողմից։ Եվ այս համագործակցությամբ մենք ուզում ենք նաև ընդգծել միջազգային իրավաբանության հարցերի հայկական ինստիտուտի պատկառելի դերը մեր հասարակական քաղաքական կյանքում եւ մեր համագործակցությամբ ուզում ենք ել ավելի շեշտել այդ ինստիտուտի դերը, ձեր ղեկավարած ինստիտուտի դերը եւ մեր անդամների, եթե չեմ սխալվում, մենք երկու դասարան ենք ուզում այստեղ ունենալ մասնակցությամբ, այո, երկու հոսք կունենանք, կարծում եմ, որ դա շարունակական կդարձնենք եւ ավելի կխորացնենք մեր համագործակցությունը այս եւ այլ ուղղություններով։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան։